Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մենք գիտենք, որ այս օրերին բավականին լուրջ իրադարձություններ են ծավալվում Հայաստանի Հանրապետության սահմանամերձ մարզերում, մասնավորապես Գեղարքունիքում և Սյունիքում։ Այսօրվա մեր նախաձեռնության հիմնական նպատակը ոչ միայն արձանագրել ստեղծված իրավիճակը և համապատասխան հայտարարությամբ հանդես գալ, այլ նաև փորձել հասկանալ, թե ինչ է կատարվում առհասարակ այդ հարցերի շուրջ։ Տեղեկացնեմ, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ուղարկել էր հրավերներ համապատասխան գերատեսչություններին և գերատեսչության լիազորված անձանց, որ մասնակցեին և մենք բոլորս մեր հարցերը ուղղեինք իրենց, նաև տեղեկացնեմ, որ 3 ժամվա ռեժիմ է, առայժմ տեսնում եմ, որ միայն ԱԳՆ-ի ներկայացուցիչն է, ուժային կառույցների ներկայացուցիչները առայժմ չկան։ Յուրաքանչյուր դեպքում մեզ համար շատ կարևոր է, բոլորիս համար շատ կարևոր է ոչ միայն հասկանալ ինչ է կատարվում, որովհետև այն ինչ կատարվում է, կարծում եմ տարաձայնություն չի կարող լինել բոլորիս միջև, անընդունելի է և առհասարակ մի աննորմալ իրավիճակ է ստեղծվել։ Դրա հետ մեկտեղ ստանալ տեղեկություն անմիջապես այն գերատեսչություններից, որոնք այս կամ այլ կերպ ներգրավված են կոնկրետ օրինակ Սյունիքի հետ կապված բոլոր իրադարձությունների մեջ։ Այժմ թույլ տվեք ընթերցեմ հայտարարության և հիմնավորման հայտարարությունը և հիմնավորումը, որը առաջարկում ենք ըստ կանոնակարգի և առհասարակ ազգային ժողովը իհարկե այս օրերին չի կարող մնալ անտարբեր բոլոր այն գործընթացներին, որոնք տեղի են ունենում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը սահմանամերձ գոտիներում, մասնավորապես Սյունիքում և Գեղարքունիքում ստեղծված ճգնաժամային իրավիճակի առկա խնդիրների և դրանց լուծման ուղիների, սահմանների պաշտպանության և անվտանգության ապահովման ուղղված հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արձանագրում է, որ 2021 թվականի մայիսի 12-ին Սյունիքի մարզի Սև Լիճ տարածքի ուղղությամբ ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման, իբր սահմանների ճշգրտման և որոշակի աշխատանքներ Սյունիքի սահմանային հատվածներից մեկում կատարելու պատրվակով ներթափանցել է Հայաստանի Հանրապետության տարածք, խորանալով մի քանի կիլոմետր դեպի Վերիշեն բնակավայր։ Ադրբեջանական զինուժի մի քանի հարյուր ներկայացուցիչներ այս պահին շարունակում են գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում, Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի որոշ հատվածներում։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի սույն թվականի մայիսի 13-ի տեղի ունեցած նիստում արձանագրվել է, որ արդեն 3-րդ օրն է Սյունիքի մարզի Սև Լճի շուրջ և մերձակա տարածքներում ճգնաժամային իրավիճակ է։ Ադրբեջանական զինուժի այս գործողությունները անընդունելի են Հայաստանի Հանրապետության համար, դա ակնհայտ ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ և Հայաստանի Հանրապետությունը որևիցե դեպքում չի հանդուրժի ստեղծված իրավիճակը։ Հաշվի առնելով Ադրբեջանի վարած հակահայկական ռազմատենչ քաղաքականությունը, Ադրբեջանի ղեկավարության կողմից վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ նկրտումները, այդ թվում ուժի կիրառման սպառնալիքներ պարունակող բազմաթիվ հայտարարությունները, ինչպես նաև տասնամյակներ շարունակ պետական մակարդակով քարոզվող հայացիատությունը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը խստագույնս դատապարտում է
Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգությունները եւ փաստում, որ Ադրբեջանի կողմից վարվող ագրեսիվ քաղաքականությունը խախտում է ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, ինչը Հայաստանի Հանրապետությանը իրավունք է վերապահում իրականացնել միջազգային իրավունքով ՀՀ սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ նախատեսված համարժեք գործողություններ։ Ազգային ժողովը, որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմին, հայտարարում է ձեռնարկելու են վճռական կոշտ գործողություններ Ադրբեջանի ռազմական ագրեսիան կասեցնելու եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ ինքնիշխան տարածքը պահպանելու նպատակով։ Կոչ է անում միջազգային հանրությանը դատապարտել Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղղված սադրիչ գործողությունները, ուժի գործադրման սպառնալիքները ու փաստացի գործադրումը, որը սպառնում է տարածաշրջանային փխրուն խաղաղությանը եւ անվտանգությանը։ Սա հայտարարության տեքստն է, իհարկե, եթե կլինեն առաջարկներ, ապա այդ առաջարկները կդիտարկվեն։ Թույլ տվեք նաև ընթերցեմ հիմնավորումը։ Սահմանամերձ գոտիներում, մասնավորապես Սյունիքում, Գեղարքունիքում ստեղծված ճգնաժամային իրավիճակի առկա խնդիրների եւ դրանց լուծման ուղիների, սահմանների պաշտպանության եւ անվտանգության ապահովման ուղղված հարցերի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարության նախագծի հիմնավորումները։ Ընթացիկ իրավիճակը եւ նախագծի ընդունման անհրաժեշտությունը։ Ընթացիկ տարվա մայիսի 12-ին տեղի ունեցած ադրբեջանական զինուժի դիվերսիոն ներթափանցման փաստի առթիվ Հանրապետությունում ստեղծված ճգնաժամային իրավիճակում եւ դեռևս ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները չեն վերադարձել եւ բանակցությունների արդյունքում միևնույն է հրաժարվում են վերադառնալ իրենց ելան դիրքերը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որպես առաջնային մանդատ կրող միայն մարմնի առաջնային մանդատ կրող միակ մարմին խստիվ դատապարտում է հարևան երկրի թշնամական գործողությունները ու ոտնձգությունները մեր երկրի սահմանների անխախտելիության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ։ Նախագծի ընդունման նպատակները։ Նախագծի ընդունմամբ կապահովվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջությունը եւ դրա դեմ ուղղված ցանկացած ոտնձգությունը եւ ամրագրումը, այստեղ շատ կարեւոր է, որ յուրաքանչյուր փաստաթուղթ եւ յուրաքանչյուր քննարկում, որը տեղի ունում ազգային ժողովում, ինքը իրավական ուժ ունի։ ՀՀ սահմանային բնակիչների իրավունքների եւ խաղաղ կյանքը ֆիզիկական եւ հոգեկան անձեռնամխելիության ապահովումը։ Հայկական կողմից միջազգային հանրությանը ներկայացվող խաղաղության եւ անվտանգության հեռանկարները տարածաշրջանում ի հակադրություն հայացիացության ադրբեջանական շարունակվող քաղաքականությանը։ Իհարկե, այսօր ամբողջ քննարկման ժամանակ հույս ունեմ, որ մենք պարզապես կշարունակենք փաստել այնինչ գոյություն ունի, որովհետեւ այս կամ այլ կերպ մենք բոլորս տեղյակ ենք, թե ինչ է կատարվում։ Այլ մեզ համար շատ կարևոր է, որ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, թե մենք, ազգային ժողովի պատգամավորները, ի վերջո հասկանանք եւ տիրապետենք այն տեղեկությանը, որը թույլ կտա մեզ բոլորիս անել եւ տալ ճիշտ գնահատականներ եւ անել ճիշտ եզրակացություններ։ Հուսամ ներկաները հասկանում են ես ինչ ի նկատի ունեմ։ Կրկին անգամ կրկնեմ, մենք այսօր հավաքվել ենք ոչ թե եւ ոչ միայն իրար լսելու համար, այլ մեզ համար սկզբունքային նշանակություն ունի ստանալ տեղեկությունը այն գերատեսչությունների, այն մարմինների, լիազորված անձանց կամ ղեկավարների կողմից։ Հորդորում եմ այն
գերատեսչությունները եւ ծառայությունները, որոնք ստացել էին հրավեր, ներկայանան ազգային ժողով եւ ներկայացնեն ստեղծված իրավիճակը, որովհետեւ ինչքան շարունակվի անհասկանալի իրարամերժ հայտարարությունների այս ցանկը, այդքան ավելի շատ հասարակության մեջ եւ մեզ բոլորիս մոտ կառաջանան ոչ բարենպաստ Հայաստանի Հանրապետության համար, կձևավորեն այլ ճիշտ ոչ բարենպաստ իրավիճակներ։ Ես շատ մեղմ եմ արտահայտվում, որովհետև մենք չունենք նպատակ քաղաքական կոմպոնենտ, սենց շատ խաղացնենք, մեզ համար շատ կարևոր է մենք բոլորս հասկանանք ի վերջո ինչ է կատարվում, որովհետև իրականում առայժմ համոզված եմ 90% այս դահլիճում նստած պատգամավորների չի տիրապետում այն տեղեկությանը, որը հետաքրքրում է հանրությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հիմնական զեկուցողին հարցերի համար կարող եք հերթագրվել։ Հովհաննես Իգիթյան, համեցեք։ Պարոն Աբովյան, իհարկե հայտարարությունը բավականին հստակ է, կարելի է ավելացնել, կարելի է քննարկել եւ այլն, բայց եթե վերցնենք ընդհանուր առմամբ, դուք որպես խորհրդարանի ամենամեծ անդիմադիր ուժ, ինչպես եք գտնում այս իրավիճակում, որը որ արտարոց է, դուք 4 անգամ կամ մի քանի անգամ օգտագործեցիք այդ արտարոց, արտակարգ եւ այլն։ Արդյոք Հայաստանը դուք եթե լինեիք կառավարություն, կհայտարարեիք արտակարգ դրություն, ռազմական դրություն, այսինքն այս ձեր հայտարարության ոճից բխում է այդպիսի մի քայլ։ Ես այդպես հասկացա։ Ուղղակի ես ուզում եմ ձեր կարծիքը որպես խորհրդարանում բազմաթիվ պատգամավոր ունեցող քաղաքական ընդդիմություն ուժ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Իգիթյան, ոչ չի թվում, ես ասեմ ավելին, ես համոզված եմ, որ ոչ մի դեպքում, ոչ ոքի մտքով չպետք է անցնի հանկարծ այս իրավիճակը օգտագործվի, ես ոչ մեկին չեմ ակնարկում, միանգամից ասեմ, որ հանկարծ այն ներքաղաքական գործընթացները, որոնք Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում, խաթարվեն կամ խալխլվեն, ոչ մի դեպքում։ Սա իրականում շատ կարևոր է եւ հայտարարության տեքստը ինքը ըստ էության ամրագրում է այն իրավունքները, որոնք Հայաստանի Հանրապետությունը ունի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն յուրաքանչյուր գործընթացներին, Հայաստանը որպես պետություն արձագանքելու։ Արձագանք խնդրեմ։ Ես նկատի ունեի դուք մի քիչ անուղղակի պատասխանեցիք, այսինքն եթե լինի այդպիսի արտակարգ կամ ռազմական իրավիճակի հայտարարություն, դուք չեք համարի դա քաղաքական քայլ, դա մեկ, բայց երկրորդը իմ կարծիքով կամ ձեր կարծիք այդ հայտարարությունը վերջում ում պետք է ուղղված լինի։ Ես նկատի ունեմ միջազգային կազմակերպություններին, Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին, ՄԱԿ-ին, ՀԱԿ-ին եւ այլն, այսինքն այնտեղ հստակ նշված չէ։ Դուք որպես հեղինակ ինչ եք կարծում, որն է այն հիմնական հասցեատերը, բացի այն բանից, որ դա իհարկե ազգային ժողովը անում է ժողովրդի համար, որն է այն հիմնական հասցեատերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Իգիթյան, ես եւս անգամ հիշեցնեմ, մեկ անգամ ես արդեն արձանագրեցի, որ այսօրվա մեր արտահերթ նիստի հիմնական նպատակը ոչ միայն այս հայտարարության ընդունումն է, այլ այն երկոխոսությունը, որը պետք է լինի նվազագույնը
ազգային ժողովի падգամավորների եւ այն գերատեսչությունների ղեկավարների, որոնք պատասխանատու են։ Ինչ վերաբերում է ում է ուղղված, ճիշտ տարօրինակ հարց է, որովհետեւ շատ կարեւոր է, որ ազգային ժողովը իր հերթին ամրագրի այն իրողությունը, որը գոյություն ունի։ Ինչ վերաբերում է մնացած բոլոր ձեր հարցերին, եթե լինի սենց ինչ կլինի, ես կարծում եմ, որ եթեներով մենք չպետք է խոսենք եւ պետք է հիմնվենք հիմնականում այն իրավիճակի, որը դե ֆակտո գոյություն ունի։ Ես կներեք հազար անգամ ամենայն հարգանքով եթեով չեմ խոսում։ Շնորհակալություն, Թագուհի Թովմասյան։ Շնորհակալություն, պարոն Աբովյան, ես կխնդրեի տեղեկացնել պետական գերատեսչություններից ովքեր են հրավիրված եղել եւ ինչ հիմնավորմամբ են բացակայում, ես միայն տեսնում եմ արտաքին գործերի փոխնախարարին այստեղ տեղեկություն ունեք։ Ես ինչ հիմնավորումներով բացակայում են տեղեկություն չունեմ, հրավիրել ենք ՊՆ-ից, հրավիրել ենք ԱԱՑ-ից, հրավիրել ենք բոլոր այն գերատեսչություններից, որոնք պատասխանատու են, ուզում ենք նաև մարդու իրավունքների պաշտպանի օֆիսից հրավիրեինք, ցավոք նու տեղեկացանք, որ այստեղ չեն, բայց հիմնական այն կառույցները, որոնք պատասխանատու են, ուժային, իրենք հրավիրված են։ Ինչ վերաբերում է ինչի համար ներկա չեն, Տիկին Թովմասյան, ցավոք չունեմ տեղեկություն։ Արձագանք։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, կխնդրեմ դուք պարզաբանեք, հասկանանք ինչն է խնդիրը, որ ազգային ժողովի արտահերթ հրատապնիստին չեն մասնակցում այն կարևոր գերատեսչությունները, ովքեր որ ունեն շատ հարցերի պատասխաններ եւ որոնց մենք ունեինք շատ հարցեր։ Շնորհակալություն։ Տիկին Թովմասյան, հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում։ Տիկին Թովմասյան, տեղեկացնում եմ ձեզ, որ խորհրդի ընթացքում որոշվել է դիմել կառավարությանը եւ պարոն Աբովյանի կողմից ներկայացված փաստաթղթի առնվազն 3 գերատեսչության թե որ ներկայացուցիչը այս պայդրությամբ ֆիզիկապես հնարավորություն կունենա ներկա գտնվի, ինչպես նաեւ տվել ենք հնարավորություն, որպեսզի իրենք որոշեն, թե ով կգա, որովհետեւ կարևոր է, որ մարդը, որ կգա այդտեղ, նաեւ տեղեկացված լինի, որ կարողանա մեծ տվյալներ ներկայացնի եւ ես չեմ բացառում, որ հնդածս մենք մեր գործընկերները կհյուրընկալվեն այդտեղ նիստի ընթացքում։ Շնորհակալություն։ Կարեն Սիմոնյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Աբովյան, քանի որ պետք է վերջի ձեր խոսքում նաև նշեցիք, որ մենք հասկանանք, թե ինչ է կատարվում եւ շատ հարցերի պատասխաններ են մեզ անհանգստացնում, կուզեի իմանալ քննարկվել են հարցը, որ փակ անցկացվի նիստը եւ հնարավորության դեպքում գոնե օգտագործվի այն տեղեկատվությունը, որը կարող է վերաբերել կամ ազգային անվտանգությանը կամ ռազմական գաղտնիք պարունակի։ Շնորհակալություն։ Մինչ ձեր հարցին պատասխանելը Տիկին Թովմասյան, մի փոճուրիկ էլ հավելեմ, կրկին անգամ կոչ եմ անում այն գերատեսչություններին, որոնց մենք դիմել ենք, գալ եւ պատասխանել այդ հարցերին։ Իրականում շատ կարեւոր է այստեղ կրկին ոչ մի քաղաքական կոմպոնենտ մենք չենք խաղացնում։ Կարեւոր է հասկանալ, որովհետեւ որքան հարցեր առաջանում են, այդքան լավ չի, էլի։ Դե ոնց ասենք, լավ չի։ Այո, պարոն Սիմոնյան, եղել է այդ առաջարկը, այլ ճիշտ ոչ թե առաջարկը, քննարկումը եղել էր նիստին, որտեղ ներկա էին բոլոր ֆրակցիաների ներկայացուցիչները, ի վերջո որոշում էր ընդունվել, որ հարկ եղած դեպքում անմիջապես այդ իրավասությունը ունի ազգային ժողովը, եթե հարկ լիներ, ապա միջնորդություն կներկայացվեր եւ նիստը կլիներ փակ։ Միջնորդությունը նույնպես ոնց հասկանում եմ մեծամասնությունը կարող էր ներկայացնել, չի ներկայացրել միջնորդություն եւ ըստ այդմ նիստը բաց։ Արձագանք։ Շնորհակալություն։ Իսկ միգուցե եթե մենք որոշենք, որ նիստը փակ անցկացվի, ձեր ասած գերատեսչությունների ղեկավարները կամ ներկայացուցիչները կարողանան մասնակցել նիստին, միգուցե այն փաստը, որ բաց է նիստը, դա է խանգարել կամ կաշկանդել իրենց այստեղ ներկա գտնվել։ Ես կարծում եմ, որ այն հարցերի շրջանակը, որը կարելի էր քննարկել, իհարկե կարող էր մեջը պարունակել որոշակի տեղեկություն, որը բաց քննարկման համար չէ, սակայն դրա հետ մեկտեղ կարծում եմ, որ ամբողջովին չի, էլի այդ ինֆորմացիան ամբողջովին փակ, որ ընդհանրապես ոչ մի բան չի կարելի ասել։ Կարելի է, ես կարծում եմ, ոչ թե շրջանցել, այլ շատ նուրբ վերաբերվել այդ հարցերին եւ ի վերջո գոնե ինչ որ տեսական պատկերացում մենք ունենայինք։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, ապա ես արդեն պատասխանեցի։
Արման Բաբաջանյան, համեցեք։ Պարոն Աբովյան, դուք ընթերցեցիք հայտարարությունը կամ նախագիծը հայտարարության եւ ոչ մի բառ այնտեղ չկա առասարակ մեր ռազմավարական գործընկերոջ ստանձնած պարտավորությունների մասին։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանն ենք մենք դիմել երկրորդ հոդվածի հիմքով եւ ըստ էության մենք դեռևս համարժեք պատասխան չենք ստացել այդ կազմակերպությունից։ Ռուսաստանը Մինսկի խմբի միակ երկիրն է, որը դեռևս չի արձագանքել ստեղծված իրավիճակին, գոնե պաշտոնապես։ Մենք ունենք արձագանքներ ամենաբարձր մակարդակով Ֆրանսիայից, պետքարտուղարությունից Միացյալ Նահանգների։ Ռուսաստանը երրորդ օրն է շարունակում է պահպանել մեզ համար անհասկանալի լռությունը։ Մինչդեռ Ադրբեջանը թքած ունենալով Ռուսաստանի եւ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտի համարվող Հայաստանի ուրեմն սուվերեն տարածքի նկատմամբ ոտնձգություն է իրականացրել եւ ես շատ պիտի ուզեի, որպեսզի այդ հայտարարության մեջ մենք ձևակերպեինք մեր ակնկալիքը եւ ինչ որ կերպ գնահատեինք այս պահին Ռուսաստանի եւ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության այս շատ կրավորական պահվածքը ստեղծված աննախադեպ իրավիճակի կապակցությամբ, որտեղ ոտնձգություն է իրականացվել Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ, որը համարվում է Ռուսաստանի պատասխանատվության գոտի։ Շնորհակալություն պարոն Բաբաջանյան հարցի համար, միանգամից պատասխանեմ, քանի որ ընթանում են, ինչպես դուք նշեցիք, միջպետական Հայաստանի եւ Ռուսաստանի միջև որոշակի գործընթացներ, ապա այդ գործընթացները ես համարում եմ նպատակահարմար չի, ասենք ինչ որ սևրվել։ Ինչ վերաբերում է ձեր խոսքերին, ապա հիշեցնեմ, որ թե Սյունիքում, թե այն վայրերում, որտեղ հիմա գնում է էսկալացիա, կանգնած են ոչ թե ֆրանսիական կամ ամերիկյան զորքեր, այլ կանգնած են մեր ռազմավարական, եղբայրական պետության զինվորները, որոնք մեզ հետ հավասարապես այսօր վարում են աշխատանքներ, պայքարում են բոլոր այն խնդիրները, որոնց մասին դուք հիշատակեցիք, այդ խնդիրները լուծելու համար։ Դրա հետ մեկտեղ, գիտեք, լռություն, չլռությունը ինքը մի քիչ լայն հասկացողություն է, այն առումով, որ Ռուսաստանի Դաշնությունը հաստատ չի լռում եւ հաշվի առնելով բոլոր հանգամանքները, կարծում եմ դուք տեղյակ եք, որ բավականին ինտենսիվ գործընթացներ են ընթանում միջպետական մակարդակով, բացի միջպետական մակարդակից կրկին անգամ հիշեցնեմ, որ Սյունիքում այս պահին տեղակայված են մեր ռազմավարական գործընկերոջ զորքերը եւ հավատացնում եմ ձեզ, դա այսօր ամենակարևորագույն, եթե ոչ ամենակարևոր զսպող հանգամանքն է, որը զսպում է, դե լավ սենց ձևակերպեմ, ագրեսորին։ Եվ ես համոզված եմ, որ մեր ռուս գործընկերները անում են, արել են եւ կանեն ամեն ինչ, ինչը բխում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերից։ Արձագանք։ Այսինքն հիմա, որ 3 կիլոմետր այդ հատվածից առաջ են անցել, կարող էին ուր գալ հասնել, եթե ռուսները այնտեղ կանգնած են եւ նրանց հաջողվել է այդտեղ գալ եւ ուրեմն անցնել Հայաստանի սահմանը։ Գեղարքունիքում մենք ունենք արդեն նոր իրավիճակ։ Էլ ինչ պիտի լինի, որպեսզի մենք որոշակի նաեւ վերաբերմունք հայտնենք այս անպատասխանատվության վերաբերյալ։ Ըստ էության կա համոզում եւ կա տեսակետ, որ առանց Ռուսաստանի թողտվության Ադրբեջանը չէր կարող դիմել այսպիսի արկածախնդրության։ Եվ մենք ինչ որ կերպ պիտի որոշակիություն եւ պարզություն մտցնենք սրանում
եւ գոնե մի անգամ 30 տարվա ընթացքում պիտի անկեղծ լինենք մեր գործողություններում եւ իրերը պիտի կոչենք իրենց անուններով։ Ռուսաստանը այս ամենի մեջ մասնակցություն ունի թե ոչ, որտեղ մենք հասկանում ենք, որ կա ներքաղաքական համատեքստ, կա արտաքին քաղաքական համատեքստ եւ չի բացառվում, որ օգտվելով արտահերտ ընտրություններ անցկացնելու եւ ազգային ժողովի ինքնալուծարման այս ամբողջ գործընթացի ուրեմն գործընթացից Ռուսաստանը դիմել է այսպիսի ուրեմն սադրանքի։ Շնորհակալություն պարոն Բաբաջանյան, իմ համար մի քիչ զարմանալի է, որ որոշ շրջանակների Հայաստանից դուրս եւ հակահայկական շրջանակների արգումենտները բերվում են որպես sense հակառուսական, sense ռուս։ Ես դες մի հատ հարց տամ։ Դուք ինձ ասում եք ռուսները կանգնած են 3 կիլոմետր եկան։ Այդ ո՞նց եկան։ Ես էլ ձեզ ասեմ ավելին, եթե ռուսները կանգնած չլինեին, ինչքան կգային։ Եկեք մի հատ այս տեսանկյունից նայենք։ Ես հասկանում եմ, որ այսօր հակառուսական տրամադրություններ գեներացնելը վնասում է, վտանգում է Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր մեր ռազմավարական գործընկերոջ հանդեպ յուրաքանչյուր ոչ մոտիվացված, այսպես կոչված, չգիտեմ, այս արտահայտությունները կամ ոչ մի դեպքում ես ձեզի նկատի չունեմ, առհասարակ այն ինչ դաշտում է կատարվում, իրենք բացառապես աշխատում են թուրքերի եւ ադրբեջանցիների օգտին։ Շատ պարզ պատճառով մենք ունենք անվտանգության համակարգ եւ անվտանգության համակարգը մեզ մոտ կառուցված է մեր ռազմավարական գործընկերոջ հետ համատեղ գործողությունների շրջանակներում։ Շնորհակալություն պարոն Աբովյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցերն ավարտվեցին։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ ձեզ պահպանել լռություն ելույթների ժամանակ, իսկ այժմ գրանցում մտքերի փոխանակության համար, խնդրեմ։ Նայրա Զորաբյան, համեցեք Տիկին Զորաբյան։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, երբ հանձնվում էր Արցախը, բազմաթիվ մեր հայրենակիցներ ասում են, լավ, Արցախը հանձնեցիք, հասկացանք, բա Սյունիքը ինչ եք հանձնում, այ որ Արցախը հանձնեցին դա հասկացաք, սիրելի որոշ հայրենակիցներ, դրա համար էլ հիմա Սյունիքում մենք ունենք այս իրավիճակը, մի քանի օր է խախտվել է Հայաստանի սուվերեն ինքնիշխան տարածքը, ադրբեջանական զինուժը Սյունիքում եւ Գեղարքունիքում միտեղ 3.5 կիլոմետր հիմա շորժայում կրկին լարված իրավիճակ է, համայնքապետը քիչ առաջ փոխանցեց տեղեկատվություն, ես ամեն օր այս օրերին կապի մեջ եմ եղել Սյունիքի համայնքապետերի հետ, քիչ առաջ խոսել եմ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հետ, իրավիճակը լարված է։ Հիմա նախ պարոն Ապիտոնյան, ես խնդրում եմ ձեր ելույթի ժամանակ կպատասխանեք, որտեղ է պաշտպանության նախարարը, ես հասկանում եմ, որ հյուսիսային պողոտայում լանչ է անում, երևի ժամանակ չունի այստեղ լինելու եւ պատասխանելու շատ կարեւոր հարցերի։ Վարչապետը այս ամբիոնից օրեր առաջ հայտարարում էր, որ առաջնագծի կահավորման հետ մենք որևէ խնդիր չունենք, առաջնագիծը իդեալական կահավորված է, որտեղ էր բանակը մեր, որտեղ էր մեր զինուժը, որ 3.5 կիլոմետր ադրբեջանական զինված ուժերի 250 ներկայացուցիչ հատել են Հայաստանի պետական սահմանը, հատել են առանց մեկ կրակոցի, հատել են ճեմելով, 50 միավոր զինտեխնիկա տեղադրելով, վերցրել են ռազմավարական նշանակություն ունեցող Սև լճի տարածքը, որի ջրային ռեսուրսից օգտվում է Գորիսը եւ եւս 9 հարակից բնակավայրեր, ես ասում եմ որպես այդ ռեգիոնին քաջատեղյակ պատգամավոր եւ ընտրված այդ ռեգիոնից Էսպահին, Սիսյանը եւ Գորիսը ըստ էության գտնվում են ուղիղ ադրբեջանական նշանակետերի տակ, որտեղ է եղել մեր բանակը, մեր զինուժը, երբ որ հովիվը պիտի իրազեկեր
որ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները հատել են մեր պետական սահմանը, մարզպետը որևէ բանից տեղյակ չէր, մարզպետը միջև վերջի պահը պնդում էր, որ որևէ ռիսկ եւ վտանգ չկա, մոլորված ադրբեջանցիներ են երևի հետ կգնան, ԱԱԾ-ն սպառնալից հայտարարություններ էր տարածում մեզ մեղադրելով, որ խուճապ չտարածենք, ամեն ինչ վերահսկողության տակ է եւ միայն Անվտանգության խորհրդի նիստում մենք իմացանք, որ վիճակը օրհասական է եւ քիչ առաջ փոխվարչապետը հայտարարում է, որ մենք պետք է պատրաստ լինենք հնարավոր վատթարագույն զարգացումների։ Մենք այսօր ըստ էության Սյունիքում պատերազմից 5 րոպե, 5 պակաս առաջ ենք եւ այստեղ չկան պատասխանատու մարդիկ, պաշտպանության նախարարություն, ԱԱԾ, որ փակ կամ բաց ռեժիմով պատասխանեն կարևորագույն հարցերի։ Եվ մի հարց, ես չգիտեմ, դուք դրա իրավասություն ունենալու եք պատասխանել, թե ոչ։ Հատվել է Հայաստանի պետական սահմանը, ինչու գերեվարված չեն 250 ադրբեջանական ուրեմն զինուժի ներկայացուցիչները որպես դիվերսանտներ։ Պատասխանեք, խնդրում եմ նաև հարցին։ 3 Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը տարածում է հայտարարություն, որտեղ մեզ հորդորում է խուճապի չմատնվել, մեզ հորդորում է լինել իրատես եւ ասում է հետեւյալ նախարարությունը Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունն եմ ցիտում. ամեն ինչ տեղի է ունենում նոյեմբերի 10-ի ստորագրված համաձայնագրի համաձայն։ Ես խնդրում եմ բացատրեք այդ համաձայնագրում արդյոք մտնում էր ոտնձգությունը Հայաստանի սուվերենության, Հայաստանի պետական սահմանի վերաբերյալ։ Այդ ինչ քարտեզ է, որ նրանք գրկած ձևում են Հայաստանի պետական սահմանը եւ առ այս պահը նոր տեղեկացրեցին, որ նրանց զինուժի թիվը մեծանում է եւ նրանք գերեվարված չեն որպես դիվերսանտներ։ Սիրելի հայրենակիցներ, վիճակը իսկապես օրհասական է։ Ալիևը օրեր առաջ հայտարարեց, որ Զանգեզուրի խնդիրը, Զանգեզուրով 40 կիլոմետրանոց միջանցքի խնդիրը անպայմանորեն լուծվելու է եւ դա ընդամենը ժամանակի հարց է։ Ես խնդրում եմ ձեզ պատասխանել նաեւ հարցի որն է գինը, որ հիմա դուք չեք գերեվարում ադրբեջանական զինուժի ներկայացուցիչների եւ ինչ են անում նրանք հիմա Հայաստանի պետական տարածքից անդին Սյունիքում եւ Վարդենիսում Գեղարքունիքի մարզում։ Ինչ վերաբերում է ես հետևում եմ լրահոսին, որոշ կոնկրետ շրջանակներ թիրախավորում են Ռուսաստանի եւ կարծես թե փորձում են ողջ պատասխանատվությունը բարթել Ռուսաստանի վրա։ Գիտեք, առնվազն անհեթեթ է, երբ որ սուվերեն պետությունը ինքը իր առաջնահերթ խնդիրները լուծելու համար առաջի քայլը անելու փոխարեն, փորձում ենք մեղադրել Ռուսաստանին։ Եթե ռուսական խաղաղապահները չլինեին այնտեղ, ապա ես դժվարանում եմ պատկերացնել, թե հիմա որտեղ հասած կլիներ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները խաղաղ ճեմելով իրենց զինտեխնիկայի հետ միասին։ Ես հորդորում եմ նախագահությանը հրավիրել պաշտպանության նախարարին, հրավիրել բոլոր պատասխանատուներին, ովքեր պարտավոր են բացատրություն տալ Սյունիքում եւ Գեղարքունիքում ստեղծված աղետալի իրավիճակի վերաբերյալ։ Տիկին Զորաբյան, նախ իմ մոտ տպավորությունն է, որ դուք չեք նկատել, թե մենք ինչի համար ենք հավաքվել։ Ձեր ելույթից ինձ մոտ տենց տպավորություն է ստեղծվել։ Երկրորդ հարգելի գործընկերներ, հաշվի առնելով ժամային ռեժիմը, մենք ստիպված ենք լինելու 4 րոպե տրամադրել ելույթների համար, որպեսզի բոլորը կարողանան ելույթ ունենալ եւ խնդրում եւ կոչ եմ անում քաղաքական ամբիոնը օգտագործել ըստ այսօրվա նիստի հայտարարված բովանդակության։ Տաթևիկ Հայրապետյան, համեցեք։ Ներողություն, ստեղից բանը փոխվել, չէի տեսել։ Տիգրան Ուրիխանյան, համեցեք։ Հարգելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, նախ ներողություն եմ խնդրում դրես կոդը չպահպանելու համար, նիստը
անսպասելի էր ըստ ծանրաբեռնված գրաֆիկի, անսպասելի էր այդուհանդերձ։ Դե բնականաբար երբ որ առաջանում է վտանգ արտաքինից, երբ որ մենք ունենք սահմանին խնդիր, ողջամիտ քաղաքական գործիչները իհարկե փորձում են բուն ներքին հարցերը ժամանակավորապես մի կողմ դնել, բայց իհարկե երբ որ այդ ներքին բուն հարցերը ուղիղ կապված չեն նաև արտաքին վտանգի հետ։ Հիմա դրա համար ես պիտի փորձեմ դատապետել իշխանությանը մեղմորեն եւ այդուհանդերձ անշուշտ հստակ արձանագրելով, որ այս պարագայում սահմանը մեկն է թե ընդդիմադիրների համար, թե իշխանության համար, սահմանը մեկն է թե սևերի, թե սպիտակների, թե այդ թվում մեզ ոչ սևերի, ոչ սպիտակների համար։ Եվ ըստ էության այդ իշխանության հանդեպ մեղմ վարվելու ձևը կարծում եմ միակն է, գոնե ինչուների մակարդակով, գոնե հարցերի մակարդակով։ Դրանք կարող են լինել կոռեկտ, սակայն խիստ, ինչուների մակարդակով առաջինը, երբ ես ոչ վերլուծաբանս, դեռևս 18 թվականի սկզբին փոխխոսնակ Նազարյանը ներկա էր, չի թողի ստեմ, Բերլինում հայտարարեցի, որ այնինչ տեղի է ունենում Ադրբեջանի կողմից Թուրքիայի աջակցությամբ մեր սահմանների հարակից տարածքներում նշանակում է ընդամենը մեկ բան, պարզ հաշվարկով, ընդամենը մեկ բան, նախապատրաստվում է պատերազմ։ Եթե ես ոչ վերլուծաբանս դա գիտեի 18 թվականի հենց սկզբին, որևէ մեկ այլ մարդ դրա մասին գիտեր երկրում, ուժային կառույցներ, հատուկ ծառայություններ, զինված ուժեր, պաշտպանական գերատեսչություն ինստիտուտներ եւ այլն։ Լավ, սա արդեն հռետորական է, սա մի կողմ, ունենք ողբերգություն։ Եթե ես ոչ վերլուծաբանս 6 ամիս է ասում եմ, նախապատրաստում են նոր պատերազմ։ Լավ, ես էլ մի կողմ։ Յուրաքանչյուր քաղաքացի տեսնում է ինչպես, ոնց որ ասվել է հարևան թշնամին, հորդորում է մեր սեփական, պատմական, պապական, հարազատ, հայրենիքի տարածքում ներդրումներ անել օտար երկրա ներդրողներին։ Զանգեզուրում ասում է բերեք ներդրումներ արեք, սա ինչ է նշանակում։ Սրա հետ կապված որևէ բան տեղի ունեցել է, երբ նորից նախապատրաստվում են, ուղիղ հայտարարում են, այսինքն ուղիղ ով, նա ով ճշգրիտ հարվածներով ռմբակոծում էր ամիսներ առաջ ծննդատուն, նա ով քիմիական զենք էր օգտագործում, նա ով անդամահատում էր մեր հայրենակիցներին, այդ թվում խաղաղ բնակչությունից, ասում է, որ Երևան, Սևան, Զանգեզուր պիտի վերցնենք, ընդ որում կամ դա կանենք ուժով, եթե հայ ժողովուրդը դա չընդունի, կամ դուք պիտի հանդուրժողաբար դրա հետ համակերպվեք։ Սրա հետ կապված ինչ է արվել։ Հիմա այս հարցը հնչեցնել կարելի է, թե ոչ։ 1400 կիլոմետրանոց սահման ունենք, 1400, Երևան, Վորոնեժ կամ մի փոքր քիչ ճանապարհահատվածը պատկերացնում ենք, թե չէ։ Ինչ է արվել, որպեսզի այդ սահմանը ապահովագրված լինի նման դեպքերից։ Հիմա Ռուսաստանը, թե Ամերիկան, թե Աֆրիկան, թե Ճապոնիան, թե ով է սա թույլ տվել, մեր սահմանապահները, երբ որ հատում էին սահմանը, իրավունք ունեին ռազմական գործողություններ, հակազդեցություն, զենքով հակազդեցություն, հատուկ եմ հանրամատչելի ասում, իրականացնել։ Եվ եթե տեղի էր ունենում, բնականաբար նաև նրանց կողմից, ուրեմն այդ ոչ հրազենային դիվերսիայի շարունակություն արդեն զենքով։ Դրա արդյունքում Հայաստանը կարող է Ռուսաստանի հետ երկկողմանի համաձայնագրի շրջանակներում անմիջապես դիմել կամ հապկին դիմել, դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Քանի րոպե հետո 102 ռազմաբազայի ուժերը կարձագանքեին դրան։ Սա ինչու չի արվել։ Այ լավ կլինի, եթե հնարավորություն կա, քաղաքական մեծամասնությունը պատրաստվում է այսօր պատասխանել որևէ հարցերի կամ իշխանությունը կամ ուրեմն հատուկ ներկայացուցիչները թողես ինչուներին պատասխանեն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Տաթևիկ Հայրապետյան, համեցեք։ Շնորհակալություն, ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել նիստը նախաձեռնելու համար, որովհետև կարևոր եմ համարում, բայց կարծում եմ մեր խնդիրը ոչ թե ինչ-որ փոխադարձ մեղադրանքներով այսօր այստեղ հանդես գալն է, այլ իրավիճակը ճիշտ գնահատելը եւ միասնական ճակատով հանդես գալը։ Եթե մեր խնդիրը այս նիստի նպատակը այն է, որ մենք գանք մտածենք ով ինչ վատ արեց, այո, կարող է բազմաթիվ թերացումներ լինեն, դրա մասին էլ ժամանակ կլինի խոսելու։ Վարչապետը ինքը իր խոսքում նշեց, որ դեռևս պետք է պարզվեն հանգամանքներ,
բնական է, որ մենք շատ բարդ իրավիճակում ենք հայտնվել։ Ինձ թվում է ոչ մեկիդ համար գաղտնիք չեն ոչ Ալիևի տեքստերը, ոչ Ալիևի հռետորաբանությունը, երեք չի սկսվել այդ հռետորաբանությունը, ոչ էլ 44-օրյա պատերազմի ժամանակ է սկսվել։ Տասնամյակներ շարունակ այդ հռետորաբանություններ, տասնամյակներ շարունակ մենք դրա ականատեսն ենք եղել։ Ու եթե ուզում եք ասեք, որ առաջին անգամ էր Ալիևը խոսում Զանգեզուրի մասին, ոչ, Ալիևը Զանգեզուրի մասին դեռևս 2000-ականներին է խոսացել սկզբին։ Կարող եմ տեքստերը հատիկ-հատիկ ներկայացնել։ Եվ մեր խնդիրը այն չէ, որ գանք այստեղ մեղավորներ փնտրենք ու հասկանանք, թե ինչ ճանապարհով ենք առաջ գնում։ Դեր տեքստերը ինձ մի բան հիշեցրին Վազգեն Սարգսյանի հետնի խոսքերից, որ ասում է ու ոչինչ, որ սկզբից 5 սովորույթի վախի անվստահության, չգիտեմ էլ ինչի պատճառով դու քո մեջ քեզ թշնամի ես որոնում, գտնում ու ուրախանում, որ մեղավոր կա։ Ոչինչ, բայց թող դա արագ անցնի։ Ես հույս ունեմ մենք այս իրավիճակը կկարողանանք արագ հաղթահարենք, որտեղ այստեղ ներքին թշնամիներ փնտրելու ժամանակը չի։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ Ալիևը ուշի ուշով հետևում է Հայաստանի բոլոր ներքաղաքական զարգացումներին եւ պատահական չեմ համարում, որ այս սադրանքը եւ ագրեսիայի ակտը տեղի ունեցավ խորհրդարանի իրավունքի ուժով լուծարումից ընդամենը 2 օր անց, հասկանալով նաեւ Հայաստանում տիրող նախընտրական տրամադրությունները։ Ես շատ կարեւոր եմ համարում, որ մենք ճիշտ գնահատենք այն դրդապատճառները, որով Բաքուն գնում է այս սադրանքի, վտանգելով բավականին փխրուն կայունությունը տարածաշրջանում։ Իմ դիտարկմամբ Բաքվի նպատակներից մեկն է իհարկե ստուգել դիմադրողականությունը։ Վերջերս Ալիևի իր ելույթներից մեկում խոսում էր նրա մասին, որ հայկական պետություն չկա, հայկական բանակ չկա եւ փորձում է տրամաբանության ներքո հասկանալ դիմադրողականությունը եւ դիմադրողականության չափը։ Եվ այստեղ ներքին կայունության պահպանումը մեր գերխնդիրն է։ Ես կարծում եմ, եթե մենք որևէ գործնական օգնություն այս բանին կարող ենք ցույց տալ մեր պետությանը եւ պետականությանը, այդ մեր ներքին կայունության պահպանումն է եւ զերծ մնալ չոր ցեղ շպրտելու տրամադրություններից։ Դրա ժամանակն էլ կգա, խաղաղ ժամանակ կլինի, թող ամեն մեկը իր մեղադրանքը հնչեցնի, մեղավորները փնտրվեն եւ դատապարտվեն ըստ պատշաճի։ Ինչ վերաբերում է միջազգային հանրության ներողություն, ես կարծում եմ նաև ստուգվում է միջազգային հանրության դիմադրողականությունը, Ալիևի վերջին վտանգավոր ելույթները Զանգեզուրի հետ կապված եւ նաեւ ուժի սպառնալիքի կիրառման վերաբերյալ տեքստերը ցույց են տալիս, որ ինքը ստուգում է միջազգային հանրության դիմադրողականությունը եւ այստեղ ես հույս ունեմ, որ մեր միջազգային բոլոր գործընկերները եւ ռազմավարական դաշնակից հանդիսացող պետությունները եւ մեր բարեկամ պետությունները համարժեք ձևով կարձագանքեն այս գործողություններին, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Բնական է, որ մեզ համար նաեւ կարեւոր է թե ինչ ձևով ենք առաջ գնում, ըստ էության ենթադրում եմ, որ կա մի քանի սցենարներ եւ մենք հակված ենք իհարկե խնդիրը լուծել խաղաղ բանակցային միջոցներով, դուրս հրավիրելով մեր հակառակորդներին իրենց զբաղեցրած տեղերից, որոնցով իրենք խախտել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Բայց դրա հետ մեկտեղ նաեւ ակնհայտ է, որ հնարավոր այլ սցենարներ եւս քննարկվում են։ Եվ դրանով հանդերձ կցանկանայի պարոն Ապիտոնյան, քանի որ դուք այստեղ եք, կցանկանայի ձեր ելույթում շեշտել նաև հրապարակումներից միգուցե դուրս մնացած կամ որոշ տեղեկություններ, որը նաև անհրաժեշտ է մեր հանրությանը միջազգային առումով տարվող աշխատանքի մասին։ Շնորհակալ եմ եւ եւս մեկ անգամ ներքին կայունության, հաստատակամության կոչ եմ անում։ Հակառակ դեպքում կարծում եմ շատ ավելի լուրջ կլինեն մեր մարտահրավերները։ Շնորհակալ։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյան, Տարոն Սիմոնյան, համեցեք։ Այն իրավիճակը, որի առջև կանգնել ենք, ունի աշխարհաքաղաքական, տարածաշրջանային եւ առանձին լոկալ բնույթ, եւ բնականաբար այս 3 հարթություններում էլ կան հարցեր, որոնց մասին բաց նիստի ժամանակ չպետք է խոսենք, խոսելու ենք միայն այն հարցերի վերաբերյալ, որոնք անհրաժեշտ են, որ հնչեցվեն այս ամբիոնից։ Մենք դեռևս նախորդ աշխարհակարգն ու միջազգային իրավակարգը լիարժեքորեն չմարսած կանգնել ենք նոր աշխարհակարգի ու նոր միջազգային իրավակարգի ձևավորման սկզբնամասում եւ այստեղ առաջնահերթություն կա ճիշտ եւ արագ մտածել ու կողմնորոշվել թե ինչ է կատարվում ամբողջ աշխարհում եւ տարածաշրջանում եւ հետեւաբար այստեղ մտքի գերլարում է պահանջում որպեսզի զգայական հուզական գործողությունների արդյունքում չընկնենք ավելի մեծ խնդիրների հորձանուտ։ Տարածաշրջանային առումով մենք կանգնած ենք մի կարևոր խնդրի առջև, որի առջև անընդհատ ենք կանգնում վերջի երևի թե մի քանի տարի ընթացքում։ Պատրանքներից հրաժարվելու ժամանակն է։ Կարծես թե մենք սեպտեմբերից էսկոմ պատրանքների
լիարժեքորեն պատրանքներից չկարողացանք հրաժարվել եւ անգամ պատերազմից հետո մեր մոտ ընկալում կար թե վերջացավ արդեն միջազգային խաղաղության ինչ որ գործընթացների սկիզբ կարելի է դնել եւ այլ եւ այլ։ Հիմա արդեն այն ժամանակն է, որ պետք է հասկանանք ում հետ գործ ունենք։ Այս ազգը եւ այս պետությունները մեր արևելքում եւ արևմուտքում մեկ միասնական նպատակ ունեն։ Այդ նպատակը չի փոխվել դարերով, չի էլ փոխվելու առաջիկայում։ Խաղաղության պատրանքները պետք է դնենք մի կողմ ու զբաղվել մեր մարտավարական կոնկրետ խնդիրներով, ամեն օր, ամեն ժամ աշխատելով։ Եվ այստեղ չպետք է որևէ մեկը, թե ձեզնից, թե այս կողմից, որևէ մեկը չպետք է անգամ մտքի պոզով անցկացնի այնպիսի հնարավոր իրավիճակ, երբ որ այսպես գիտակցությունը անջատած պետք է հարաբերվենք այս հարևանների հետ։ Իրականում արևելյան թշնամին կամ հակառակորդը բավականին ազնիվ է գտնվել եւ հայտարարել է ուժի կիրառումը, որ պետք է առաջ բերի, սպառնացել է ուժի կիրառմամբ, խախտելով ՄԱԿ-ի կանոնադրության երկրորդ հոդվածը, գործնականում ուժ է կիրառել, զորք մտցնելով Հայաստանի Հանրապետության տարածք եւ պարտադիր չէ, որ պատերազմ հայտարարվի, որպեսզի դա դիտարկվի ռազմական գործողությունների սկիզբ։ Աշխարհում 1988 թվականից այս կողմ ոչ մի պետություն մեկ այլ պետության պատերազմ չի հայտարարել, բայց ռազմական գործողություններ անդադ գնացել են եւ ուժի գործադրման սպառնալիքը ֆիքսվել է։ Սա պետք է մենք լիարժեքորեն ընկալենք ու այս քննարկումը դնենք մի կողմ։ Ուժ է գործադրվել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, թեկուզ որ կրակոց չի եղել։ Զորքի տեղաշարժը արդեն ուժի գործադրման կոնկրետ ակտ է եւ սրա համար պետք է կոնկրետ պատասխանատվություն լինի։ Հայաստանի Հանրապետության տարածքի յուրաքանչյուր մետրը լիտրերով արյուն արժի։ Մենք չպետք է նախ հասնենք այս իրավիճակին եւ հետո մտածենք արձագանքի մասին։ Որովհետև որևէ պետություն կամ որևէ միջազգային հարթակ չի կարող պաշտպանել կամ չի ուզենա պաշտպանել մի պետության, որը ինքը իրեն չի կարողանում պաշտպանել։ Պաշտպանունակությունը պետականության կարևորագույն դրսևորումներից մեկն է։ Եվ ուզում եմ խոսքս ավարտել ընդդիմություն իշխանություն փոխհրաձգության խնդիրներով, ասելով, որ Ժորժ ջան, իհարկե, որ սահմանում թշնամին կանգնում է, մենք այս տարաձայնությունները դնում ենք մի կողմ, բայց միևնույն ժամանակ կուլիսներում պետք է խոսենք ինչի կանգնեցինք այս իրավիճակի առջև, որովհետև հարցերը այնքան շատ են, որ դրանց պատասխանները գիտեմ, դուք էլ չունեք, բայց դրանք պետք է գտնվեն։ Ու եթե մեր հակառակորդը կանգնում է մեր առջև ու զենք է կիրառում, նա պետք է իմանա, որ ես անձամբ գալու եմ ձեր կողքը եւ դուք գալու եք իմ կողքը եւ միասին պետք է ջարդենք ցանկացած թշնամու ողնաշարը, թե դիվանագիտական հարթակում, թե հողի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Անի Սամսոնյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Արցախյան առաջին պատերազմից հետո միջազգային հանրությունը կոչ էր անում, որ մենք վերահաստատենք տարածաշրջանում խաղաղությունը։ Այս կոչերը Արցախյան երկրորդ պատերազմից հետո ավելի սաստկացան, բայց այնինչ կատարվում է այսօր Սյունիքի մարզում Ադրբեջանի կողմից սադրիչ գործողությունները, վառ ապացույցն են այն բանի, թե ով է խախտում տարածաշրջանում խաղաղությունը եւ անվտանգությունը։ Մենք մեր միջազգային գործընկերների կողմից, այդ թվում նաև բարեկամական երկրների կողմից, տեսնում ենք այս օրերին հայտարարություններ, որոնք նորից կոչ են անում, որպեսզի երկու կողմն էլ ցուցաբերեն զսպվածություն։ Բայց ես կարծում եմ, որ սա Արցախյան կոնֆլիկտի հարցը չէ, որ շփման գծում մեզ վրա կրակեն, մենք պատասխան կրակ բացենք եւ այդ կողմերը մեզ երկու կողմերին էլ կոչ անեն զսպվածության։ Սա կոնկրետ դեպք է, երբ Հայաստանի Հանրապետության միջազգային իրավունքի սուբյեկտի, միջազգային իրավունքով պաշտպանված տարածքային ամբողջականության դեմ կատարվել է ոտնձգություն։ Եվ ես շատ ուրախ եմ, պարոն Ապիտոնյան, որ դուք այստեղ եք։ Այս հաղորդագրությունը պետք է հասնի հատկապես մեր այն բարեկամ երկրներին, ովքեր կարող են այս պարագայում երկու կողմերի զսպվածության կոչեր անել։ Սա պարզապես անթույլատրելի է։ Հայտարարությունը, դատապարտումը պետք է լինի շատ հասցեական, պետք է լինի նրան, ով նորից եմ կրկնում, մեր սահմանների նկատմամբ իրականացրել է ոտնձգություն, եւ դա Ադրբեջանի Հանրապետությունն է։
Մի քանի դիտարկումներ եւս անեմ, հարգելի գործընկերներ, այս միջադեպը մեզ ցույց է տալիս, որ մենք ունենք սահմանների պաշտպանության խնդիր եւ մենք պետք է շատ արագ ներդնենք արդյունավետ պաշտպանության կառուցակարգեր, մեխանիզմներ, որպեսզի նման դեպքերը չկրկնվեն։ Որովհետեւ ես վստահ եմ, որ սա Ադրբեջանի կողմից առաջինը չէ եւ վերջինը չի լինելու եւ մեր պաշտպանությունը մենք պետք է վերցնենք մեր ձեռքերում որպեսզի չստացվի այնպիսի դեպք որ Ադրբեջանը գա տեղակայվի մեր սահմանների ներսում մենք նոր որոշենք թե ինչպես նրանք պիտի դուրս գան այլ պարզապես թույլ չպիտի տանք որպեսզի նրանք գան եւ տեղակայվեն սա շատ կարեւոր հարց է ես կարծում եմ երկրորդը այն խնդիրն է որը մենք ամիսներ շարունակ խոսել ենք, դա GPS-ով հայկական եւ ադրբեջանական ուժերի տեղակայման հարցն է եւ որ դա կարող է ունենալ անկանխատեսելի հետևանքներ։ Ես կարծում եմ, որ այս գործողությունը, սադրիչ գործողությունը եւս ցույց տվեց, որ այն հգի է հետևանքներով եւ այստեղ մենք մեր մոտեցումների վերանայման խնդիր ունենք։ Եթե մեկ անգամ շատ կարեւոր է սա հասկանալ, մենք թույլ տվեցինք, որպեսզի Ադրբեջանը մարսի ուրեմն Ադրբեջանը այս գործողություններին դիմելու է ավելի շատ, ավելի հաճախ եւ մենք այլևս չենք կարողանալու մեր սահմանները պաշտպանել։ Այո, մենք պարտվել ենք Արցախյան պատերազմում, բայց դա չի նշանակում, որ մենք կորցրել ենք մեր պետությունը եւ մենք պետք է ցույց տանք, որ ունակ ենք պաշտպանելու այդ սահմանները։ Եվ երրորդ դիտարկումս այն է, որ չմոռանանք նաեւ սահմանամերձ գոտում համայնքի բնակիչների մասին, այս գործողությունները իսկապես խաթարում են մեր քաղաքացիների Սյունիքի մարզում, Վայոց-Ձորի մարզում, Գեղարքունիքի մարզում, նաև Տավուշի մարզում մեր քաղաքացիների անդորը եւ նրանք իսկապես արժանի են, որպեսզի զգան, որ պետությունը իրենց մեջքին կանգնած է։ Եվ դա կարևոր է, ես կարծում եմ, որպեսզի նաև չլինեն ներքին հուզումներ, չլինեն ներքին բախումներ եւ մենք կարողանանք հասկանալ, թե ինչպես ենք պաշտպանում մեր պետությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան։ Սասուն Միքայելյան համեցեք։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած ես կներեք, բանալիորեն չեմ հասկանում ինչ համային քաղաք այստեղ։ Տեքստի չհասկացա, ես չեմ հասկացել, բայց հասկացա, որ կարանք դիմենք միջազգային հանրության, որ նման ոտնձգություններ լինում Հայաստան Հանրապետության ու նման որոշակի բաներ։ Ես ուզում եմ իմ գործընկերոջն էլ պատասխանեմ, որ կուրս են ծեծում Ամերիկա, Եվրոպա, Ռուսաստան։ Ուրեմն պատերազմի ժամանակ 3 անգամ հրադադար հայտարարվեց։ Եվ այդ պետությունները, թե Եվրոպան, թե Ամերիկան, Արևմուտքը, թե Ռուսաստանը չկանգնեցրին, չկարացան, ոչ թե չկարացան, չկանգնեցրին այդ պատերազմը։ Հարից բույն իմաստով։ Եթե ուզենային կանգնեցնեին, եթե նրանցից որևէ պետություն ուզենար կանգնեցնել պատերազմը, կկանգներ պատերազմը։ Իսկ մեծ հարց, հա, ժողովուրդ ջան, որ եկել է երկար ժամանակ, այսօր մենք խնդրանքորն է։ Սա գոռում ենք Ամերիկա նստած կես Ամերիկա մետա, կես չգիտեմ Եվրոպա մետա, կես Ռուսա մետա, ես հայամետ եմ։ Զինվոր եմ։ Սովորական գյուղացի տղա զինվոր եմ, զենք եմ վերցրել, կռվել եմ, ու չգովամ ինձ, գիտեք իմ անցածողին։ Այսօր մեզի ներքին կայունություն է պետք, համախմբվածություն է պետք։ Այսօր մենք ասում ենք թուրքները հասել Սյունիք, հելերենք իրար են քննադատում, ով է ճիշտ, ով ասալ։ Ես չգիտեմ, այն բանի ռուս ասած պոշտ լերազբիրյում։ Եկեք ես առավելքի դեմն առնենք համախմբված։ Հասկանում եք, 44 օրյա պատերազմում, որ մեր միսու արումներ թափում, մեր զինվորի ազատամարտիկի, այդ ձեր նշած պետությունները որոշակի չափով մեզի օգնել է Ռուսաստանը։ Եվ այսօր մենք մեր աշխարհագրական դիրքից ելնելով մենք ոչ մի իրավունք չունենք քննադատենք Ռուսաստանին, որտեղ ուրիշ տարբերակ չունենք, ժողովուրդ ջան։ Եկեք չբզբզենք հենց մեկի ունքի տեղ աշնել անենք։
Եվ այսօր դիմվել է որպես մենք հոբքանթան պետություն դիմել են անկին, համքը պարտավոր է մեզ օգնի։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է սենց թևներս ծալենք, նստենք մինչև մեզ հապկը օգնի։ Ես բազմից եմ ասել, եթե կա թերացում իշխանության կողմից կամ պաշտպանության նախարարության կողմից, որ մինչև այսօր ես լրիվ քաջատեղյակ եմ ինչա կատարում սահմաններում, բայց ես ինձ իրավունք չեմ վերապահ այստեղ ասեմ մի հատ ժողովրդումից միշկցեմ։ Ընդհանուր մի բան ա եղել Ժողովուրդ ջան, որ այդ դիրքերում եթե մարտական գործողությունների բանով ընթացքում ա վերցվել դիրքերը հասկանալի կլիներ։ Ձունա ձմեռա հենց այդ իշխանասարի լիճը որ կա, սև լիճը։ Ձունա մինչև այսօր եթե մեր պաշտպանության նախարարությունը թերացել է այդտեղ դիրքեր չի դրել, այդ ուրիշ խնդիր է։ Եթե չի կարացել դնի, դա ուրիշ խնդիր է։ Իրանք էլ չեն կարացել կողմից գան մինչև այդտեղ։ Այսօր հնարավորություն է ստեղծվել, իրանք եկել են, այսինքն այդտեղ գծի ուղղությամբ մարտական գործողություններ չի ընթացել։ Ընդհանրապես եկել նստել են։ Ոչ չգիտեմ ինչ ակրահ, մենք պետք է իմ կարծիքով խելոք լինենք, երկկողմանի հանձնաժողով ստեղծվի Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան։ Եվ վերջնականապես այն խորհրդային իշխանության, դա ես չգիտեմ ինչ քարտեզ իրանց համար գծած, եկած գծած ասում է, «Էսին սարնա, էսին ծառնա»։ Հասկանում եք։ Պետք է մենք կարողանանք խելոք լինենք, ձեր ցավը տանեմ, երիքա։ Ես գնացի Վիլիսով շուռ եկա, մեկն էլ կողես, այն որ մեկն էլ էշեշ ասում է խոր բանում, գնացել ազգային ժողովուրդ ու քաշած Միքայելյանի զոհված ծնողներ։ Ժամ 11-ին ունլա ետքա թողնել։ Եկեք ես բաներից դուրս գանք, ժողովուրդ մեր պետություն վտանգի տակ է։ Այստեղ ամեն մեկիս պարտականությունն է, որ խելոք լինենք։ Ես այսօր չեմ եկել ինձ գովաբանեմ, բայց ես երեք չեմ այսօր հրաման եմ տվել, համար մեկ եմ տվել երկրապան։ Եվ դիմել եմ թե պաշտպանության նախարարին, թե շտաբի պետին, որ թույլ տան դուրս գանք։ Հնարավորինս թույլ չեն տա, ես չեմ կարող լինեմ այդքան կուրս ծեցեմ, ասեմ ես գնացի։ Հասկանում եք։ Պարոն Միքայելյան, ժամանակ։ Կներես այսքան ժամանակվա բացակայության կարամ 5 րոպե խոսամ։ Եվ որպես քո ժամից կխոսամ։ Եվ ուզում եմ ասեմ Ժողովուրդ ջան, եկեք այսօր մենք այդ իրավիճակին չենք, որ իրար քննադատենք, այսօր ենք մատ ավելի, այսօր կամ ես ոչ մի իրավունք չունեմ ասեմ սահմաններում ինչա կարող, ընդհանրապես կարամ ասեմ, որ դիր չեղա առաջին եկած նստած պետք է ընդհանուր լուրջ թե Ռուսաստանը խառնվի, թե մյուս պետությունները ինչ որ պետք է եթե դինվելա պետք է սա համագործված մի հատ կարծիք հայտնեն, թե հետագա գործողությունները ոնց պետք է լինի։ Բայց այսօր եթե մենք կանչենք պաշտպանության նախարարին, չգիտեմ ում, այստեղ ասենք, արի ասա, այս ինչ ա եղել, այս ինչ ա կատարվել։ Ոնց կարող է նման բան ասի պաշտպանության նախարարը կամ որևէ մեկը։ Դրա համար իմ խնդրանքն է, չգիտեմ։ Ես պատերազմը դաժան բան է ժողովուրդ։ Հատկապես այս պատերազմը, սա անհասկանալի պատերազմ էր։ Ամենամեծ խաղաղություն ուզում է պատերազմ անցած մարդը, որ կողի տնկերը, մարտական ընկերը հող է ուզում, մի քիչ հետո որ վիրավորում է կյանք էլ ուզում։ Եվ դու մեկ ես մեղավոր ես զգում, որ չես կարող դրան օգնես։ Եթե կա թերացում, այս նիստը պետք է հրավիրվեր այն պատերազմից հետո եւ որոշվի թե մեր դիրքերում ինչ ենք անում։ Ինչ կարող անենք, որ ճշտամին առաջ չգա։ Բնական է, ես ասել եմ մարդազրույցում, ես ինչ տենում ասում եմ, ինչ հասկանում եմ իմ գաղափարը որպես ճանապարհ անցած մարտական, ես բացահայտ ասել եմ, Սյունիքում խնդրեմ ունենք։ Ես ոչ մեկից ոչ վախենում եմ, ոչ քաշվում եմ, ով ուզում ալնի։ Հասկանում եք։ Եվ կա խնդիր այսօր։ Խնդիրը նրանում չի ստենից հրավիրենք, եթե ազգային ժողով սա աշխարհներում մի քանի բան էլ լավ հասկացանք։ Մի քանի բան էլ բերենք ստե ես ինչեր ասենք, խոսանք, նատել մեր ժողովրդի նորից պանիկայի մեջ գցենք, հատկապես այն ծնողներին, որոնց երեխաները մի սահմանում են։ Ես թե դիմության, թե իշխանության, թե բոլորի հետ ես շատ նորմալ հարաբերության մեջ եմ, պրոբլեմ չունեմ, պատերի տակ չեմ խոսում, ում հետ և կարող պետք խոսամ։ Մենք պետք է ձեր ցավը տանեմ, այսօր խելոք լինենք, իմ խնդրանքն է, Ժողովուրդ ջան, համախմբենք մեր ժողովրդին,
Մի քիչ հիմար ասած սառը գլխով դատենք, գնանք հետագայում ինչ պետք է անենք, որովհետև մենք լուրջ կներեք պետություն կորցնալի խնդրի առաջ ենք կանգնած։ Եկեք ստեն որ ես ինչեր ենք խոսում, այդ ցավտանան։ Լավ կլինի ես գնամ, հա։ Գնամ իմ երկրապահով զբաղվեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան, Սրբուհի Գրիգորյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Այո, մեր պետությունը վտանգի առջև է կանգնած եւ սա նոր չէ։ Սեպտեմբերի 27-ից այս վիճակն է եւ ես քանիցս այս ամբիոնից ասել եմ, որ պատերազմը չի ավարտվել։ Եվ այո, սա ոտնձգություն է արդեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ։ Մենք հիմա ոչ թե պիտի փորձենք պաշտպանվել կամ չգիտեմ ինչպես ընկալել մեր խոսքերը ընդդիմության, այլ պիտի մենք կարողանանք հարց տալ։ Ինչու այդպես եղավ։ Գուցե մեր իշխանության, ինչպես իշխանությունն է հաճախ ասում, կառուցողական վերաբերմունքն է թշնամու նկատմամբ, որ մեզ հանգեցրեց այս կետին, հասանք այստեղ։ Եվ պիտի նաև մի հարց տանք, ինչպես ադրբեջանցիները լուռ ու մունջ 3 կիլոմետր կարողացան բարձրանալ եւ հասնել Իշխանասար, այո Տիկին Զոհրաբյանի հետ համաձայն եմ, որովհետեւ ես էլ տեղանք շատ լավ գիտեմ, որտեղից վերահսկվում է հիմա ամբողջ Սիսիան քաղաքը, Գորիս քաղաքը, Մայրուղումի հատվածը եւ ռազմական նշանակության որոշ օբյեկտներ։ Սա այն դեպքում, երբ որ մեր հովիվը 50 մետր իրենց դիրքերից հեռավորության վրա ծեծի է ենթարկվում, որ հանկարծ չմոտենա իրենց դիրքերին։ Սա իրենց աշխատանքն է, ու սա մեր ՊՆ-ի աշխատանքն է։ Հանգիստ թողնել 3 կիլոմետր հասնեն մինչև ստրատեգիական նշանակության ունեցող բարձունքին։ Իրենց պիտի կարծում եմ կանգնեցնեին իրենց դիրքերի մոտ եւ ասեին գնացեք եւ ճշտեք ձեր կեղծ քարտեզները ձեր հողի վրա։ Թե չէ վաղը մյուսօրն են գալու են ծղուկ եւ մեր ժայռապատկերների մեջ փորձելու են իրենց փնտրել, որոնել։ Եվ ես կարծում եմ, որ մեր կառավարությունը նաև պիտի շատ կոշտ դիրքորոշում հայտնի Սյունիքից միջանցք ստանալու իրենց հոխորտումների հետ կապված եւ պետք է կոշտ ասի, որ Սյունիքից ոչ մի միջանցք Ադրբեջանը չի ստանալու։ Իսկ ճանապարհների հետ կապված պատրաստ են քննարկելու եւ առաջինը հաշվի առնելու Հայաստանի Հանրապետության շահը։ Շնորհակալ եմ։ Անդրանիկ Քոչարյան, համեցեք։ Ճիշտ ասած, խորհրդի նիստում, երբ որ Բարգավաճ Հայաստանը ներկայացրեց օրակարգը, խնդիր չկար։ Բայց Տիկին Զոհրաբյանի ելույթը լսելուց հետո ես իմ մոտ հարց առաջացավ։ Բարգավաճ Հայաստանում տեղյակ էին ելույթի այսպիսի բովանդակություն եւ հարցից շեղվելու այսպիսի գործընթացը։ Տիկին Զոհրաբյան, Զանգեզուրը Հայաստանի իշխանությունները չեն հանձնել եւ չեն հանձնելու։ Արցախյան պատերազմում տեղ ունեցավ պատերազմ 44 օրյա, որտեղ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը այդ պատերազմում պարտվել է։ Հետ պատերազմյան իրողությունը լրիվ այլ բան են։ Հարցում եք ուրա պաշտպանության նախարարը։ Հայտնի ֆիլմ կար Մարկ Զախարովի, երբ որ թագավորը հարցնում է ուրա կոմանդուշին, պատասխանում են կոմանդուշի կոմանդոյետ։ Պաշտպանության նախարարը հիմա զբաղված այն հարցերով, որի համար ինքը այսօր պարտավոր է մշտապես զբաղվի, մինչև որ տեսնենք խնդրի լուծումը որտեղ են գտնում։ Հիմա դուք ասում եք պաշտպանության նախարարի մեքենան տեսել են Հյուսային պողոտայում, այո։ Հարց պետք է ձեր մոտ առաջանար։ Անդադ պաշտպանության նախարարի մեքենայի հետևից ինչ որ մեքենա է պատտվում եւ ֆիքսում է տարբեր տեղերում։ Իսկ դուք չնկատեցիք, որ այսօր պաշտպանության նախարարը հանդիպել է բանակի գեներալ Ալեքսանդր Դվորնիկովի հետ, Հարավային օկրուգի գլխավոր հրամանատարին։ Բնական է, չէ՞, դա շատ կարևոր էր։ Հարց առաջանում այդ հանդիպումը կապ ուներ Սյունիքի ստեղծված իրավիճակի հետ։ Ասեմ ձեզ, որ ուղղակի կապ ունի։ Շատ փակագծեր չասենք, այս պահին հիմա էլ 3 սկսված բանակցությունները շարունակվում են։ Ուզում եք, որպեսզի ամբողջ ծավալով դա բերվի այստեղ ներկայացվի, երբ որ քննարկվում էր փակ թե բաց, ես չէի մտածում, որ դուք այս 2 օրվա ընթացքում հայտնի լրատվական կառույցներում զետեղված ստերը այստեղ կհնչեցնեիք։ Որտեղ եք տեսել 50 զրահամեքենան
Սև լճի շրջակայքում։ Ինչ եք սուտ ասում։ Չկա այդպիսի բան։ Որտեղ եք լսել, որ կան զոհեր եւ վիրավորներ։ 50 տեխնիկան որտեղ եք դուք տեսել։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Դուք ես երբ որ խոսում եք ձեն չի անում, եւ ես պատասխանում եմ այն ձեր կողմից հնչեցրած այն տեղեկատվությունը, որը հազար անգամ Հանգստություն է։ 50 տեխնիկայի մասին խոսել եք։ 50 տեխնիկա կա թե չկա։ Ես խնդրում եմ, որպեսզի խոսենք այսօրվա ձեր բարձրացած հարցի շրջանակների մոտ։ Դալիճում լռություն։ Հիմա այս խնդիրների լուծումը գտնվում է Զանգեզուրում։ Զանգեզուրը արդեն ամիսներ շարունակ մենք ինքներս բսկտում ենք։ Դարձրել են քաղաքական, ուրեմն հարցերի լուծման թատերաբեմ։ Զանգեզուրի համարյա բոլոր գործադիր իշխանության ղեկավարները դարձել են այսպես ճանապարհներ փակող։ Զանգեզուրը կտրում են Հայաստանի Հանրապետությունից։ Այդ տպավորությունը չեք ստանում։ Կարող հակառակորդնել, ուզենալ մի բան էլ ինքը կտրեր։ Բայց այսօր խնդիրը դրա մեջ չի։ Պարոն Սասուն Միքայելյանը խոսեց դեմարկացիոն, հա, գծերի, ճշտումների եւ բանի մասին։ Ակտուվում են առիթից։ Այդտեղ խնդիրներ կան, թե մեր կողմից, թե այնտեղից, բայց հիմա մենք սա էլ պետքա չքննարկենք այստեղ։ Բանակցությունների ընթացքում այդ խնդիրների լուծման բանալին կգտնվի։ Այստեղ Ռուսաստանի Դաշնության դերի կարևորությունը նսեմացնել պարզապես չի կարելի։ Այդ գործընթացում ինքը ունի որոշակի մասնակցության ծանրակշիռ ներկայություն եւ դրա մեջ է լինելու նաեւ հնարավոր առանց հրադադարի ռեժիմը խախտելու գտնել լուծումներ։ Եկեք ամեն ինչ անենք, որ այդ ռեժիմը չխախտենք։ Այդ ռեժիմից է կախված մենք Զանգեզուրում ինչ կունենանք։ Զանգեզուրը դեռ առաջին պատերազմից հետո նախկին իշխանությունները առաջին երրորդ հանրապետության գիտակցեցին, որ Զանգեզուրը պետքա ունենա արտակարգ կառավարման ռեժիմ։ Եվ այնտեղ գործուղվեց պետնախարար Վազգեն Սարգսյանը։ Որտեղ Զանգեզուրի կարևորությունը շատ մեծ նշանակություն ունի։ Այսօր էլ Զանգեզուրը այս ստեղծված իրավիճակում օր առաջ պետքա մտածել արտակարգ կառավարման մասին։ Արտակարգ կառավարում նշանակում է ուժային եւ քաղաքացիական, հա, մարմինները պետքա միասնական կառավարման մեջ հայտնվեն այդ տիրույթում, որպեսզի այս խնդիրների լուծման հետ կապված մենք տարաբնույթ ընկալումներ չունենանք։ Որոշումները կայացվեն արագ։ Այստեղ մենք որոշումների կայացման լուրջ խնդրի առաջ ենք կանգնած։ Մինչև որոշումները կայացվում են, ինչ որ բան մենք արդեն բաց ենք թողում։ Սա ես կարծում եմ, որ մեր հայտարարության տեքստի մեջ գուցե այսօրվա մտածվել այդ առաջարկը մտցնել, որ իրոք Զանգեզուրը այս պահին արժի արտակարգ կառավարման ռեժիմի տիրույթում ուրեմն նայել։ Շնորհակալություն։ Եթե ավարտել։ Շնորհակալություն, շուտ ավարտը, պարոն Քոչարյան։ Հարգելի գործընկերներ, արտահերթ ելույթով հանդես կգա Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ պարոն վարչապետ համեցեք։ Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, շատ կարևորում եմ այսօրվա քննարկումը եւ երեկվանից անվտանգության խորհրդի նիստում տեղի ունեցող քննարկումների ընթացքում մենք արձանագրում էինք, որ մենք պիտի ավելի բաց կոմունիկացվենք եւ հաղորդակցվենք եւ Հայաստանի եւ միջազգային հանրության հետ, որովհետեւ ճիշտ է գաղտնիությունը գաղտնիություն, բայց այդ գաղտնիությունը դաշտ է ստեղծում անհարկի շահարկումների, կեղծ լուրերի տարածման համար։ Տեղյակ եք արդեն, որ մայիսի լույս 12-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներ ներկայացնող մի շարք խմբեր հատել են Հայաստանի Հանրապետության սահմանը եւ փորձել են դիրքավորվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մարտավարական կանխարգելիչ գործողություններ են իրականացրել առանց հրազենի կիրառման եւ կանգնեցրել են ադրբեջանցիներին որոշ տարբեր խորհուրդների վրա։ Ես արդեն հայտարարել եմ, որ օրինակ Սև լճի տեղանքում Սյունիքի մարզի ադրբեջանցիներին հաջողվել է մինչև 3.5 կիլոմետր
առաջանալ։ Առաջին գործողությունը, որ արվել է կառավարության, պաշտպանության նախարարության, անվտանգության խորհրդի, արտաքին գործերի նախարարության կողմից իրադրության գնահատումն է, թե որն է իրականում նպատակը ադրբեջանցիների այդտեղ հայտնվելու։ Եվ այս իրադրության գնահատումից է կապված մեր գործողությունների հետագա ողջ ընթացքը։ Մեր գնահատականը եղել է միանշանակ, որ Ադրբեջանի նպատակը ռազմական բախում հրահրելն է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ սրա համար, այսինքն սա լոկալ ակցիա չէ, մի բլուրի, մի լեռան կամ մի ինչ որ կոորդինատի վերաբերյալ եւ սա ապացուցող մի քանի հիմնավորող, ավելի ճիշտ մի քանի փաստարկներ կան։ Առաջինը տվյալ տեղանքում եւ դուք գիտեք, մյուս էլի մի քանի տեղանքում նմանօրինակ ավելի փոքր մասշտաբի գործողություններ են իրականացվել, այդ տեղանքներում իրենց գտնվելը Ադրբեջանի զինուժի ներկայացուցիչները փորձում են բացատրել ակնհայտորեն կեղծված քարտեզների միջոցով, այսինքն այդ տարածքները փորձելով ներկայացնել իբրև ադրբեջանական։ Ես արդեն նշել եմ, որ խորհրդային միության ժամանակ հաստատված քարտեզները միանշանակ են դարձնում, որ Ադրբեջանի պնդումները որևէ հիմք չունեն, ինչի մասին գիտեն հենց իրենք ադրբեջանցիները։ Այսինքն սա ինչի է կարևոր, իրենք գիտեն, որ Ադրբեջանի տարածքում չեն գտնվում։ Կարևոր է արձանագրել, որ սադրանքների մեկնարկի օրը Ադրբեջանը հայտարարեց մայիսի 16-ին 15000 զինծառայողների մասնակցությամբ լայնածավալ զորավարժություններ անցկացնելու վերաբերյալ։ Սա չէր կարող ուղղակի զուտ պատահականություն լինել։ Ըստ էության 15000 զորք դուրս է բերվում մշտական տեղակայման վայրերից։ Հաջորդը դեռևս ապրիլի վերջին Ադրբեջանի նախագահ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ սպառնալիքներով հանդես եկավ, ասելով, որ ուժի գործադրմամբ միջանց կբացի Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև, ինչպես ինքն է հորջորջում Զանգեզուրի միջանցքի տեսքով։ Եվ հաջորդ կարևորագույն փաստարկը, եթե մենք ուշադիր նայենք քարտեզին, մենք կտեսնենք, որ Սև լիճը գտնվում է Հայաստանի Հանրապետության հարավային հատվածի ամենանեղ հատվածում, որտեղ Հայաստանի արևելյան եւ արևմտյան սահմանների միջև հեռավորությունը ամենակիչն է բոլոր տեղանքներից եւ սա նույնպես կարեւոր արձանագրում է։ Ահա այս փաստերի արձանագրման բերումով է, որ մենք վերլուծելով իրավիճակը որոշում ենք կայացրել, գործի դնել Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգի ռազմաքաղաքական մեխանիզմները։ Այսինքն, եթե այստեղ խնդիրը լիներ մի տեղանքի, մի բլուրի վերաբերյալ, Պաշտպանության նախարարը եւ գլխավոր շտաբի պետը զեկուցել են, որ ռազմական այդ առումով որևէ խնդիր չկա եւ Հայաստանի զինված ուժերը ի վիճակի են արագ լուծել տեղային առումով հարցը, բայց քանի որ մեր վերլուծությունը ցույց է տվել, որ այստեղ գործ ունենք ըստ ամենայնի մեծ հավանականությամբ ծավալուն ռազմական բախում հրահրելու հետ, որոշում է կայացրվել ոչ թե լոկալ գործողությունների դիմել, այլ գործարկել ռազմաքաղաքական անվտանգության մեխանիզմը։ Ինչու՞։ Որովհետև լոկալ բախման տրամաբանության մեկնարկի պարագայում հետագայում շատ դժվար կլիներ կամ դժվար ոչ թե փաստական առումով դժվար կլիներ, այլ դժվար կլիներ աղմուկի մեջ հիմնավորել ով որտեղ է կանգնել, ով է առաջինը կրակել, ով պիտի որտեղ լիներ եւ այդպես շարունակ։ Այսինքն մեզ համար առաջին կարևոր գործողությունը այս համատեքստում, կրկնում եմ, խնդրում եմ ճիշտ հասկացեք, միայն այն պատճառով, որ մեզ համար ակնհայտ է եղել, որ այստեղ լոկալ խնդիր չի, մեզ համար ամենակարևոր խնդիրը եղել է իրավիճակի հստակ արձանագրումը եւ
ապացուցելիությունը հիմնավորելը։ Այս պատճառով գործի է դրվել Հավաքական անվտանգության պայմանագրի վերաբերյալ երկրորդ հոդվածը, որտեղ ասվում է. մասնակից պետությունները միմյանց հետ խորհրդակցելու եւ իրենց շահերը շոշափող միջազգային անվտանգության բոլոր կարևոր հարցերի շուրջ եւ համաձայնության կգան այդ հարցերի վերաբերյալ։ Մեկ կամ մի քանի մասնակից պետությունների անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող վտանգի կամ միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում մասնակից պետություններն անմիջապես կակտիվացնեն համատեղ խորհրդակցությունների մեխանիզմը իրենց դիրքորոշումները համակարգելու եւ ցակած սպառնալիքը վերացնելու նպատակով միջոցներ ձեռնարկելու համար։ Երեք երեկոյան անվտանգության խորհրդի նիստում ես երեկոյան ժամը 7-ին հանձնարարական եմ տվել Անվտանգության խորհրդի քարտուղարին, արտաքին գործերի նախարարին, պաշտպանության նախարարին գործարկել հավաքական անվտանգության պայմանագրով նախատեսված մեխանիզմները։ Երեք երեկոյան ժամը 7-ին։ Երեք երեկոյան մինչև կեսգիշերն անց փաստաթղթերը պատրաստվել են անհրաժեշտ, այսօր վաղ առավոտյան ուղարկվել են, ընթացք է տրվել, արդեն միջազգային ընթացք է տրվել եւ կեսօրից հետո բոլոր փաստաթղթերը մուտք են արվել համապատասխան եւ հասցվել են հասցեատերերի։ Ես ուզում եմ արձանագրել, որ գործընթացը նախատեսում է հետեւյալը, որ առաջինը նամակը պետք է ուղղվի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդի նախագահողին, տվյալ դեպքում նախագահողը Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնն է եւ ընթացակարգի առաջին գործողությունը նրան նամակով դիմելն է, որից հետո առաջիկա օրերին պետք է գործարկվի համատեղ կոնսուլտացիաների մեխանիզմը եւ ձևավորվեն համատեղ գործողությունների առաջարկ համաձայն ՀԱՊԿ 2010 թվականի դեկտեմբերի 10-ի ճգնաժամային իրավիճակներին արձագանքման կանոնակարգի։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ավելի մանրամասն կներկայացնի, թե ինչ ընթացակարգեր եւ հնարավոր որոշումներ կարող են կայացվել այստեղ։ Ես ուզում եմ ընդգծել երկու կետերից մեկով իհարկե հավաքական անվտանգության պայմանագրի առաջնահերթություն է ստեղծված իրավիճակը, ճգնաժամային կամ նախաճգնաժամային իրավիճակը հանգուցալուծել քաղաքական եղանակներով, բայց այստեղ նախատեսված է նաև ուժի կիրառման պատրաստակամություն ցուցաբերելու նպատակով ՀԱՊԿ անդամ ցանկացած պետության տարածքում նախազգուշական տեղակայման համար որոշում կայացնել եւ ՀԱՊԿ մեկ կամ ավելի անդամ պետությունների անվտանգությանը, կայունությանը, տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող զինված հարձակումը կանխելու կամ հետ մղելու ուղղված գործողությունների իրականացում։ Այսինքն հիմա մենք գործարկել ենք ռազմաքաղաքական անվտանգության մի մեխանիզմ, որտեղ նախատեսվում է ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմաքաղաքական, այնպես էլ ուժային լուծումներ։ Նաև կարևոր եմ համարում ընդգծել, որ ըստ էության երեկվանից մեկնարկել են բանակցություններ տվյալ իրավիճակը լուծելու ուղղությամբ։ Եվ այդ բանակցություններում մեր դիրքորոշումը հստակ է եւ միանշանակ։ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ այս դիրքորոշումը արձանագրված է որպես բանակցային բովանդակություն եւ այս դիրքորոշումը ըստ էության մեր գործընկերների հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ մեր հաղորդակցության հիմքն է։ Ես ուզում եմ ձեզ հետ կիսել ամենավերջին տեղեկությունները։ Այսօր բանակցությունները ընդհատվել են եւ շարունակությունը տեղի կունենա վաղը 15:00-ին, բայց ես ուզում եմ արձանագրել մի շատ կարևոր նրբություն։
միջազգային հանրության համար եւ ընդհանրապես շատ կարեւոր է եւ հապկ գործընկերների համար շատ կարեւոր է պարզաբանումը, թե վերջո տվյալ կոորդինատներով տարածքը որ երկրին է պատկանում։ Այսօր բանակցություններին միացել է նաեւ ռուսական 102-րդ ռազմաբազայի ներկայացուցիչը իրենց աշխատանքային քարտեզներով եւ շատ կարեւոր արձանագրում է տեղի ունեցել, որ մեր քարտեզները եւ ռուսական ռազմաբազայում արկա քարտեզները աներկբա են դարձնում սահմանի եւ սահմանային գծերի եւ կոորդինատների վերաբերյալ մեր պնդումները։ Այսինքն հիմա արդեն ելի եմ ասում, սա կարող է թվալ թե ինչ կա այդտեղ քննարկելու, բայց քանի որ ադրբեջանցիները իրենց հերթին պնդում են, որ իրենք ունեն քարտեզներ համաձայն որոնց դա իրենց տարածքն է, եւ ես ասել եմ արդեն, որ մենք ունենք հաստատված երրակողմ քարտեզներ, բայց շատ կարեւոր է, որ այսօր արձանագրվել է, որ ռուսական 102-րդ ռազմաբազայի աշխատանքային քարտեզների համաձայն էլ այդ տարածքը Հայաստանի Հանրապետության տարածք է, ինչը սա նշանակում։ Սա նշանակում է, որ դա հավաքական անվտանգության պայմանագրի տարածք է եւ հայ-ռուսական միացյալ զորախմբի գործունեության տարածք է։ Սա կարող է նաեւ կարեւոր է նաեւ ռազմաքաղաքական առումով, ինչ առումով, որ եթե ես ասացի, երեք մենք դիմել ենք երկրորդ հոդվածի հատկանիշներով հավաքական անվտանգության պայմանագրի, ինչու այդ հոդվածը վերաբերում է սպառնալիքին, որ կարող է լինել տարածքային ամբողջականության նկատմամբ սպառնալիք։ Ինչու ենք երեք այդպես դիմել, որովհետև մենք հասկացել ենք, որ մեր գործընկերներին պետք է ներկայացնենք հիմնավորումներ, որ դա հատկապես մեր տարածքն է։ Այսօր դա տեղի է ունեցել, այդ հիմնավորումը կայացել է, ինչը նշանակում է, որ արդեն իրավիճակը կարող է մեկնաբանվել նաև հավաքական անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածով, որտեղ ասվում է հետևյալը. Եթե մասնակից պետություններից մեկը ենթարկվի ագրեսիայի որևէ պետության կամ պետությունների խմբի կողմից, ապա դա կհամարվի ագրեսիա սույն պայմանագրի բոլոր մասնակից պետությունների նկատմամբ։ Այն դեպքերում, երբ ագրեսիայի գործողություն է կատարվել մասնակից պետություններից որևէ մեկի նկատմամբ, մյուս բոլոր մասնակից պետությունները նրանք կտարամադրեն անհրաժեշտ օժանդակություն, այդ թվում ռազմական օգնություն, ինչպես նաև իրենց տրամադրության տակ եղած միջոցներով աջակցություն կցուցաբերեն համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածով նախատեսված հավաքական պաշտպանության իրավունքի իրագործման կարգի։ Այսինքն, ես ուզում եմ ասել, որ նկատի ունեմ, տեսեք, շատ կարևոր է, որ հանրությունը կարող է թվալ, թե այս ընթացքում որևէ բան տեղի չի ունենում, այսինքն շատ կարևոր է արձանագրել, որ մենք այս ընթացքում արվում է կոնկրետ աշխատանք եւ մենք անցնում ենք ճանապարհ։ Եվ այսօրվա մեր արձանագրումը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր է, որ մենք գնահատելով իրավիճակը որոշել ենք նախ ձևակերպել հարցի իրավաքաղաքական կողմը, որպեսզի մեր դիրքավորումը ճիշտ լինի այս իրավիճակում։ Երեք երեկոյան ես հեռախոսազրույց եմ ունեցել նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ իրադրության վերաբերյալ մենք քննարկում ենք ունեցել եւ այսօր դուք տեղյակ եք Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները հայտարարել են, որ 3 հեռախոսային խոսակցության ընթացքում ես օգնություն, ռազմական օգնություն Ռուսաստանի Դաշնության նախագահից չեմ խնդրել, չնայած որ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև արկա պայմանագրային բազան նման հնարավորություն տալիս է։ Ինչու ես նման խնդրանքով չեմ դիմել, մի պարզ պատճառով։ Նախ առաջինը, մեր դիրքորոշումները եղել են ըստ էության նույնական,
Ռուսաստանի Դաշնության նախագահը ասել է, որ ինքն էլ կարծում է, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է վերադառնան Հայաստանի Հանրապետության սահմանից անդին, եւ կա շատ ավելի կարևոր նյուանս, որ երեք երեկոյան արձանագրվել է, որ ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ այսօր Ադրբեջանի զինված ուժերը պետք է կատարեն այդ գործողությունը, այսինքն հեռանան Հայաստանի սահմանից անդին, այսինքն լքեն այն տարածքները, որոնք պետք է իրենք լքեն։ Ես ուզում եմ ասել, որ վերջին օրվա ընթացքում, այսինքն երեկվանից մինչև այսօր, այդ պայմանավորվածությունը կատարվել է մասամբ, այսինքն կան տեղեր, կան կետեր, որտեղ Ադրբեջանի զինված ուժերը լքել են, բայց քանի որ պայմանավորվածությունը չի կատարվել ամբողջությամբ, այսօր ես նաև նամակով դիմել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին, այսինքն երեք չդիմելու պատճառն այն էր, որ արձանագրված էր ամենաբարձր մակարդակով, որ այսօր պետք է զորքերի դուրս բերում տեղի ունենա, բայց այսօր, քանի որ բանակցությունների ընթացքը ցույց տվեց, որ համենայն դեպս այսօրվա ընթացքում պայմանավորվածությունը լիարժեք չի կատարվի, ես դիմել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին համաձայն 1997 թվականի բարեկամության, համագործակցության եւ փոխօգնության մասին պայմանագրի, հայ-ռուսական համատեղ զորախմբի վերաբերյալ պայմանագրի, Ռուսաստանի Դաշնությունը այս իրավիճակում, այդ թվում ռազմական օգնություն ցուցաբերի Հայաստանի Հանրապետությանը։ Երեք տեղյակ, որ ես հեռախոսազրույց եմ ունեցել նաև Ֆրանսիայի նախագահի հետ։ Ֆրանսիայի նախագահի դիրքորոշումը նույնպես եղել է միանշանակ, ավելին Ֆրանսիայի նախագահը հայտարարել է, ասել է, որ ինքը դիտարկում է հարցի ներառումը, հարցի տեղափոխումը Միացյալ Ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդ եւ ասել է, որ անվտանգության ՄԱԿ-ի մանդատով ըստ անհրաժեշտության Ֆրանսիան պատրաստ է նաեւ ռազմական աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման միջազգային ջանքերին։ Իհարկե շատ կարևոր եմ համարում, որ այս թեմայով անվտանգության խորհրդի մշտական անդամները միմյանց հետ հաղորդակցության մեջ լինեն, քննարկեն եւ իհարկե մենք ուշիև հետևում ենք այդ իրադարձություններին եւ մեր դիրքորոշումները հստակ հայտնում ենք։ Հարգելի գործընկերներ, սա է այսօրվա իրավիճակը եւ ես ուզում եմ ասել, որ շատ է քննարկում, ես լսեցի, որ խոսվում է դեմարկացիայի, դելիմիտացիայի մասին, ընդհանրապես դեմարկացիա եւ դելիմիտացիա տեղի է ունենում այն պայմաններում, երբ որ երկրների միջև կան դիվանագիտական հարաբերություններ, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, մենք իհարկե սահմանային որոշակի կետերի ճշգրտման գործընթացում, ես ասել եմ այդ մասին Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին եւ մենք իհարկե պատրաստ ենք, որովհետեւ հիմա մենք այդպիսի անհրաժեշտության առաջ կանգնած ենք եւ այսինքն որպեսզի տեղանքում տեսնենք մեր սահմանը որտեղով է անցնում եւ ինչ կետեր կան, որտեղ ով ինչ կետեր կարող է զբաղեցնել։ Ընդհանրապես մեր պատկերացումը այն է, որ եւ սրա մասին ես նախկինում ասել եմ, որ երկու կողմից սահմանի պահպանությունը իրականացնեն սահմանապահ զորքերը եւ զինված ուժերի ստորաբաժանումները տեղափոխվեն մշտական տեղակայման վայրեր։ Եվ մենք ըստ էության պատրաստ ենք այսպիսի լուծման, այսինքն սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ կլինի սահման կամ սահմանային կետերի շուրջ որոշակի պատկերացում եւ երկու կողմից ներկա կլինեն
միայն սահմանապահ զորքերը, ինչը իհարկե կնշանակի բոլորովին այլ ռազմաքաղաքական իրավիճակ։ Այսքանը որպես ամփոփում այսօրվա իրավիճակի վերաբերյալ եւ թույլ տվեք ասել, իմ կարծիքով գործարկված են այնպիսի մեխանիզմներ, որոնք վստահություն են տալիս, որ մենք այս ճանապարհով կկարողանանք պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր հայրենիքը եւ ելի եմ ասում, շատ կարեւոր է, որ այս իրավիճակում կրքեր ավելորդ չբորբոքվել, էմոցիոնալ դրսևորումներ չլինեն, նաեւ մենք ըստ էության քաղաքական բավականին նուրբ իրավիճակում են գտնվում, նաեւ զերծ մնանք քաղաքական շահարկումներից, գնահատենք իհարկե այն, ինչ ես ասացի, այսօր իրավիճակը այն է, որ դեռևս ել եմ ասում, որոշ տեղերում դուրս են եկել ադրբեջանցիները, որոշ տեղերում, բայց նրանց ներկայությունը մեր տարածքում շարունակվում է, բոլոր այդ վայրերում, ինչպես պաշտպանության նախարարը արդեն հայտարարել է, գտնվում են մեր զինված ուժերի հսկողության ներքո, նաև այդ տարածքի կոմունիկացիաներն են գտնվում մեր զինված ուժերի հսկողության ներքո եւ քանի որ մենք այս իրավիճակը միանշանակ գնահատում ենք, որ ոչ թե այստեղ տեղային խնդիր է փորձարվում լուծել, այլ մեծամասշտաբ սադրանք է պլանավորվել, ես կարծում եմ, որ այս պահին, մինչև այս պահ մեր գործողությունները ճիշտ են, որովհետև այդ իրավիճակը հաջողվել է առնել հսկողության տակ եւ գործարկել որոշակի մեխանիզմներ, որոնք պիտի գործողության մեջ ցույց տան հավաքական անվտանգության միջազգային այն պայմանավորվածությունները եւ այն մեխանիզմները, որ Հայաստանի Հանրապետությունը ունի իր դաշնակից պետությունների հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ընդմիջում կես ժամ։